Սիրո տակ երանգիկա թաքնված գիրք, ազատություն, եթե չկա գիրք ու չկա մնացած բաները, չկա սերիան։ Ես չեմ, ոչ մեկ ինձ չի կարա ապացուցի այդ փաստը, որ եթե ես սիրում եմ, գիրք չկա դրա մեջ։ Մենք արդեն ինչ-որ երեկոյան հաղորդման շրջանակներում ենք խոսում, ինձ թվում է արդեն երեկոյան հաղորդումը։ Շատ լավ, իսկ հետաքրքիր է իմանալ այդ կերպարդ ինչպես ընդունվեց շոու բիզնեսում։ Գուցե հենց դա է պատճառը, որ ասում ես սկզբում վատ էին ընդունում կամ չէին ընդունում, տեղ չէին տալիս, քիչ էին տալիս։ Ինչպես ընդունվեց, բացասական կարծիքներ շատ-շատ եմ լսել այդ կերպարի առումով, որովհետև բոլորին թվում է, եթե ես օրինակ կարամ համարցակ երգեմ, ինչ ուզեմ այդ հարակապակցությունը արտաբերեմ իմ բերանից, բոլորին թվում է, որ իմ մեջքին կանգնած շատ այդպիսի ազդեցիկ մարդիկ, որ ես ինձ իրավունք եմ վերապահում դա անել, չէ՞։ Եվ ինչ ուզում ես, նաև անում ես։ Այդպես եմ մտածում։ Շատ լավ, իսկ ովքեր են քո ռեժիսորները, քո տեսահոլովակների ռեժիսորները, մեկը նշեցինք, որ դու ես առաջինը։ Երեքն էլ ես եմ։ Երեքն էլ դու ես։ Երրորդում արդեն հասկացար, որ Սարի Սիբիրի ռեժիսոր ռուսների ասած արտահայտությունը շատ ավելի լավ է և ավելի մեծ հաջողություն կարող է բերել։ Գիտեք, այսօր հաջողություն ավելի շատ բերում է կապված այդ ամեն ինչից, թե դու ումից երկ կգնես կամ որ ռեժիսորը կաշխատես, այդ ամեն ինչն է հաջողության հետ պայմանավորված։ Բայց ես այդպես չեմ մտածում։ Ընդհակառակը ես աշխատում աշխատել այնպիսի մարդկանց հետ, ովքեր որ շատ չեն երևացել, ոչ մեկ այդքան էլ չգիտեն իրենց, որովհետև ես նորություն եմ ուզում անդադարձ, թե չեն ինչ որ շատ շատեր արել են ու եւս հերթական մեկը գա ու վերցնի երկու պատվիրի տեսահոլովակ իր մոտ, այդ ամեն ինչը արդեն հետաքրքիր չի։ Դրա համար ես աշխատում եմ նորություն ամեն կերպ աշխատեմ այնպիսի մարդկանց հետ, ովքեր որակ կարող են ապահովել, բայց դեռ այդքան։ Ինձ հետաքրքիր է իմանալ նաև այն համերգների մասին, որոնք Հայաստանի շրջանակներում տեղի են ունենում, եւ բացի բարեգործական համերգներից մասնակցում ես նաև այդ համերգներին։ Այո, շատ է լինում, ժամանակի հետ կապված խնդրի պատճառով չեմ կարող քաղաքից շատ դուրս գամ աշխատանքի հետ կապված, բայց կառանձնացնեմ համերգ, որ անցյալ տարի ենք գնացել մի քանի երկիշներով, ես ինտերսալովակները, քանի որ շատ ալիքներում այդպես շատ չեմ պատտվում, իսկ կան քաղաքներ Հայաստանի մարզեր կան, որտեղ ինձ չեն ճանաչում այդպես։ Ես գնացի այդ քայլին, գնացի Գորիս համերգի մասնակցելու, մտածելով, որ կոնե դրանից կճանաչեմ, բայց ինչպես դու ես ասում, համացանցը մեծ ուժ ուներ։ Արդեն ճանաչում էին։ Արդեն ճանաչում էին, շատ լավ դիմավորեցին, շատ մեծ հաճույքով էլ ծրագրեր կան այնտեղ համերգի գնալու, ինձ նույնիսկ այդ ժամանակ առաջարկեցին այնտեղ մենա համերգ, բայց քանի որ ես չունեմ այդքան մեծ ծրագիր ու երկեր, պայմանավորեցինք, որ մի քիչ պետք է սպասել, որ կհասունան ժամանակը, ես ինքս կդիմեմ։ Իսկ փորձեք քավերներով ներկայանալ։ Քավերներով ներկայանում եմ հիմնականում, եթե իհարկե այդ համերգի ուղղվածությունը այդպեսին է, փորձում եմ ուրիշ երկիչների երկեր երգել, որոնք ես մենք իմն են մի տեսակ։ Բայց հիմնականում իմ երկերն եմ ներկայացնում, քանի որ մենք սկսնակներս, ինչպես ասում են, ունենք այդ խնդիրը։ Եվ նոր համերգի առաջարկ կստացել եմ 3 վանաձորցիներին, ասեմ, որ շուտով Վանաձորում համերգ կլինելու, Վանաձոր քաղաքի հետ կապված, ես անպայման լինելու եմ այնտեղ։ Մեր երկիչ երգչուհիներից շատ-շատերը, ովքեր ունեն շատ երգեր, քավերներով են ներկայանում եւ հիմնականում ակումբներում մենա համերգներ են կազմակերպում ու ներկայացնում են տարբեր կատարողների քավերներ։ Խոսքը հենց դրա մասին է։ Ուսը փորձես մտածել, եթե մենա համերգ, ուրեմն ներկայանալ այլ կատարողների քավերներով։ Անցյալ տարի ճիշտ ասած մի տեսակ ուզել է այդ ամեն ինչը սկսել է զբաղվել այդ արդեն պատրաստվել էի, որոշել էի ընտրել ինչ երգեր են լինելու բացի իմ երգերից, հետո մի տեսակ կեսից հասկացա, որ չէ, դեռ շուտ է, չեմ ուզում մի բան անել ու վատ անել, մանավանդ երբ որ մենա համերգ լինի, կապ չունի դա կլինի ակումբում, թե կլինի մեծ դահլիճում, այդ կարևոր փաստը, նոր մանավանդ սկսնակը արտիստի կյանքում, դրա համար հասկացա, որ դեռ շուտ է, մի քիչ պետք է շատ ավելի աշխատել, որովհետև կան մարդիկ, ովքեր տարիներով աշխատում են, հետո նոր համերգ, մենա համերգ, իսկ ինչպիսին է քեզ համար հայ հանդիսատեսը։ Ես որպես հայ հանդիսատես ասեմ, շատ բծախնդիր եմ, ու ոչ միայն իմ հանդեպ, այլև բոլորի իմ ընկերների երկարվեստում, որոնց աշխատանքները տեսնում։ Լինելով այդպիսին, ես հասկանում եմ հայ հանդիսատեսը ինչ
tarzanutyamb, espes asen, motenum yurakanchur artisti arats ashxatankin. Ուղղակի պահանջկոտ է եւ պահանջկոտ է երևի։ Շատ ես ինքս էլ եմ խիստ ու պահանջկոտ ու ոչ միայն իմ նկատմամբ։ Աշխատում եմ հնարավորինս չափ այնպես անել, որ շատերը գոհ մնան։ Ինքդ ռեժիսոր, որպես հայ ռեժիսորներից խոսքը կլիպ մեյքերների մասին է, ում գործերն ես հավանում։ Եթե նույնիսկ կրկնվեմ, կասեմ, որ շատ սիրում եմ Արեն Բայազյանի տեսահոլովակները, Արեն ինձ մի քանի անգամ դիմել եմ Արենին այդ հարցով, Արեն ինձ շատ օգնել է, շնորհակալ եմ նրան, խորհուրդներ է տալիս, ինչ կարելի անել որպես ռեժիսոր, ժամանակի հետ կապված Արենը չի ստացվում ամեն անգամ, ինքը իմ նոր տեսահոլովակի նկարման ժամանակ, ոնց որ պետք է գա ինձ օգնի ու ամեն անգամ ես պետք է համել ներկա լինեմ նրա աշխատանքներին, չի ստացվում երկուսից մոտ էլ ոչ մի դեպքում. Հրանտ Մովսիսյանին կներկայացնեմ, կառանձնացնեմ, մեր երկուսի աշխատանքներն են, որոնցից ամեն անգամ նայելուց սովորելու բան ունեմ, որպես ռեժիսոր։ Միայն այդ երկուսին փաստորեն։ Այս պահին պատճառն այն է, որ նրանք համագործակցում են քիչ թե շատ ավելի մեծ պահանջարկ ունեցող կատարողների հետ, թե պարզապես նրանք աշխատանքները քեզ գրավել են։ Նրանց երկուսի աշխատանքներում ես տեսնում այն տեսահոլովակները, որոնք որ արտասահմանում են այսօր նկարահանվում, որ ինչ-որ ասելիք ունի այդ աշխատանքը, որ դու նայում ես, թեկուզ եթե չկա սյուժե, չկա ինչ-որ ասելիք այդպիսին, կա համենայն դեպս նայելու ու սովորելու լույսի, կադրի հետ կապված։ Ես մասնագիտական բաներ եմ խոսում, որով ռեժիսոր լինելը չի խանգարում արդյոք տեսահոլովակը դիտելիս, ոչ թե տրվել այսպես զգացմունքներին եւ ամբողջովին մտնել այդ ամենի մեջ, այլ անընդհատ փնտրել ինչ-որ կիքսեր կամ ինչ-որ սա լավ է նկարահանած, այստեղ լույսը այսպես կարող էր լինել։ Ասեմ ձեզ, ուրեմն Մարինա ջան, չկա տեսահոլովակ, որ ես ուղղակի նայեմ ու այդ ուղղակի տեսահոլովակ նայեմ նայելու համար, ես նայում եմ զուտ աշխատանք, որը որ արված է ռեժիսորից ու եթե սովորելու բան կա, սովորում եմ, եթե չկա, չեմ սովորում։ Իսկ կան այսօր մեզ մոտ ռեժիսորներ, ում աշխատանքը չես հավանում կամ կարծում ես, որ խիստ ձանձրալի եւ միօրինակ է։ Չէ, չեմ կարծում այդպես, ավելի ճիշտ սխալ կլինի դրա մասին խոսելը, որովհետեւ ես ինքս էլ եմ դա անում ու շատ հնարավոր է, որ ինչ-որ մեկը իմ արած աշխատանքը չհավանի։ Ես չեմ կարող դա այդպես ասել, որովհետեւ բոլորն էլ կայանում են ժամանակի ընթացքում։ Իսկ հնարավոր է, որ ռեժիսորը նույն ձեռագրով է անդադար նկարահանում, դա խիստ ձանձրույթի ալիք բարձրացնի ինչ-որ տեղ։ Կա, հնարավոր է այդպես, բայց ասեցի, քան ինչ եմ սիրում Հրանտ Մովսիսյանի ձեռագիրը, Արենի ձեռագիրը, որովհետև դու դեռ չես հասցնում ձանձրանալ դրանից, հետաքրքիր է։ Շատ լավ, իսկ հետաքրքիր է իմանալ, եթե ինչ-որ մեկը հիմա քեզ առաջարկի տեսահոլովակ նկարահանել եւ նկարանել կոնկրետ ինչ-որ երկրի տեսահոլովակ, այդքան կհամարցակվես եւ ռիսկային չի լինի գնաս ու նկարահանես։ Դեռ նախանցալ տարի, երբ որ ես արդեն նկարահանեցի իմ առաջին տեսահոլովակը, դու ունեցար առաջարկ։ Առաջարկներ ունեցա, առաջարկներ ունեցա, առաջարկներ, բայց չուզեցա դա անել, որովհետեւ ես պետք է դեռ շատ սովորելու բաներ ունեի։ Եվ ես վերջի տեսահոլովակից հետո հասկացա, որ ես արդեն կարող եմ դա անել։ Կան աշխատանքներ, արդեն կան մտքեր, որ կաշխատեմ ուրիշ երկիշների հետ իհարկե։ Տեսնենք ինչ կստացվի։ Արդեն փաստորեն կարող են քեզ դիմել եւ դու կնկարահանես տեսահոլովակ, որպես արդեն ռեժիսոր, իսկ ավելի շատ քեզ չհամարում ես ռեժիսոր, թե երկիչ վերջի վերջո։ Ես ինձ համարում եմ արտիստ։ Արտիստ, երկուսը մեկում, այսպես ամեն ինչից մի քիչ փաստորեն քեզ մոտ կա։ Ոչ մեն երկուսը մեկում, այլ բաներ կան, որ։ Էլի բաներ կան, որ մենք չգիտենք։ Այո, օրինակ։ Չեմ ուզում այսպես։ Ասմունքում ես։ Չէ, դամադա եմ հարսանիքի։ Ես քեզ կհրավիրեմ մոտ ապագայում։ Անպայման, ես արդեն պատրաստել եմ քո հարսանիքին միջայլոց։ Կան բաներ, որ կիսատեն չեմ ուզում խոսել դրա մասին, երբ որ արդեն կհամոզվեմ այդ հարցը, որ կանեմ դա, կանեմ բոլորը կիմանան։ Իսկ ինչ ես կարծում, ինչն է քեզ համար ռեյտինգ ապահովում։ Ինչն է ինձ համար ռեյտինգ ապահովում։ Ինձ թվում է ռեյտինգով կեսօրը։ Ես էլ եմ այդպես կարծում այս պահի դրությամբ ամենայն դեպս։ Եվս մի քանի հաղորդագրություն Facebook-ում Հաս Հակոբյանն է գրել,
Չար դու լավագույնն ես, քո երկերը շատ լավն են, հայկական շոու բիզնեսի ծակող կամ ծակող աստղը երևի թե զուգերքով հանդես չես գալու։ Հա, ասեմ, զուգերքեր դեռ երրորդ տեսահոլովակը արդեն ինձ թվում էր, որ զուգերք կլինի։ Արդեն մի քանի նախ սկզբից ուզում էի դուետ որ երգչուհու հետ, հետո արդեն ուզեցա որպես ռեփ, այդպես լինի, ռեփով լինեմ դուետ։ Չգիտեմ, արդեն որոշել էինք, չեմ ուզում անունները տամ, երգչուհիներից մեր հայտնի երգչուհիներից մեկի հետ պետք է լիներ դուետ, համ իմ համար էր դա շատ մեծ ոճային փոփոխություն, համ երգչուհու համար։ Դեռ ձգձգվեց այդ ամեն ինչը, ուզում եմ այդ քայլին գնալ այն ժամանակ, երբ որ արդեն որպես կայացած երգիչ կանեմ դա, այլ ոչ թե որպես սկսնակ, ով երգում է վաղուց կայացածի հետ, որպեսզի դրանով անուն ձեռք բերի։ Քեզ համար դա փաստորեն կարևոր չէ, ինքդ քեզանով պետք է քո անունը ձեռք բերես, այսպես ասեմ, եւ այն կարողանաս պահպանել։ Միանշանակ, չէ, ես չեմ ասում, որ ես չունեմ այդ, ես չեմ ուզում կամ չունեմ այդ խնդիրը ավելի հայտնի լինելու, յուրաքանչյուրս էլ, ովքեր որ նոր են սկսում, ունեն այդ խնդիրը, ցանկությունը, բայց չեմ ուզում այդ միջոցով լինել ամեն ինչ։ Բայց այդ շատ հեշտ է անուն ձեռք բերել, բայց շատ դժվար է պահպանել այն, մանավանդ մեր շոու բիզնեսում, որը ըստ շատ երգիչ երգչուհիների եւ արտիստների առհասարակ այնքան էլ կայացած չէ, կամ շատերն ասում են չկա շոու բիզնես Հայաստանում։ Չէ, Մարինա ջան, չկա այդպեսի բան, շատ հեշտ չի անուն ձեռք բերել, շատ դժվար է անուն ձեռք բերել, ասենք։ Միգուցե հեշտ է մի քանիսի համար, ովքեր չունեն այդ խնդիրը տեսահոլովակի գումար ծախսելու, չունեն այդ խնդիրը մտածելու, այդ ամեն ինչը։ Այսինքն, եթե ինքդ քեզանով ամեն ինչ անես, դա շատ դժվար եւ բարդ ճանապարհ է, որը պետք է հասնել։ Միանշանակ, իսկ ես կարող եմ գլուխս բարձր ասել, որ ես ինքս ինձանով եմ անում, ոչ մեկ ինձ չի հովանավորում, այլ միայն իմ ու իմ ընկերների շնորհքն է այդ ամեն ինչը, որոնցից բոլորից հատ-հատ առանձին-առանձին, չգիտեմ, չի կարելի հատ-հատ բառը ասել, առանձին-առանձին շատ շնորհակալ եմ, որ ամեն մեկը իր օգնությունն առաջարկում ինձ։ Խոսքով ընկերական աշխատանքը, ես միշտ աշխատում եմ թիմով, ընկերների հետ։ Դա թերևս ամենակարևոր աջակցությունն է արտիստի համար։ Շատ շնորհակալ եմ քեզ այսօրվա հրավերն ընդունելու համար, մեր եթերաժամանակը մոտեցավ իր ավարտին, ընթերցեցինք նաև հաղորդագրությունները։ Ես քեզ մաղթում եմ միայն, որ քո կերպարը քեզ երբևէ չխանգարի, շարունակես հանդես գալ, եւ ինչպես հեռուստադիտողները նշեցին, սպասում ենք նոր տեսահոլովակների եւ կհասկանանք արդեն հաջորդիվ, թե ինչ կերպարի մեջ ես։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ Մարինա ջան հրավերի համար։ Այսօրվա իմ հյուրը երգիչ Չաչներ Մարտ, ով կարծում է, որ կեղտոտ մտքերը երբեմն պետք են գալիս, այսպես ասեմ, մյուս երեսը թերթի տեսնելու համար։ Եթերում ռեյտինգով կեսօրն էր, ես Մարինա Գրեգն եմ, կհանդիպենք։